դժվար է արտահայտել մի միջնորդությունների մասին, որը կերե դատավարական ինստիտուտ բացարկեց, դժվար է կապը գտնել։ Հաշվի առնելով, որ ըստ իս պաշտպանության կողմը այսօրվա դատական նիստը միջնորդություններով ծանրաբեռնելով լուծեց երկու հարց, արտահայտություն իրականացնելու մարմինն օգտագործելու այլ նպատակներով ինչ-որ տպավորություններ գործելու, և երկրորդը սուտ այս դատական նիստը ծանրաբեռնելու ուղղությամբ, բայց հաշվի առնելով նաև, որ հանգամանքներ կային, որոնք ուղղակի չէին կարող արձագանքիչ արժանանալ, պարոն Բաղդասյան արդեն իսկ դրանց մանրամասն անդրադարձավ։ Տպավորություն ֆոն ստեղծելու, թե կան այնպիսի գործողություններ, որոնք ամբողջ դատախազական, այդ թվում նաև գլխավոր դատախազի և սույն գործով մեղադրանք պաշտպանող այլ դատախազների անկախությունը կասկածի տակ դնելու։ Դրանցից մի փոքրիկ օրինակ է նաև փաստաբան Մեժլումյանի կողմից հնչեցրած կարծիքը, թե ինչ կապ ունի բացարկ ինստիտուտի հետ գլխավոր դատախազի կողմից դասային աշխատաների շնորհում, և փորձել հանրության մոտ տպավորություն ստեղծել, թե տեսեք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին շնորվել է արտահայտության երկրորդ դասի պետական խորհրդականի դասային աշխատան, սա այս դատավարության մասնակիցներին ուղղված հայտարարություն չի եղել, այլ հանրության այլ շրջանակի, և դրան արձագանքել ընդամենը կարելի է մեկ կերպ։ Գիտեմ, որ փաստաբան Մեժլումյանը շատ լավ ծանոթ է դատախազության մասին օրենքի կարգավորումներին, և հենց այդ հայտարարությունը այդ կոնտեքստում է կատարվում, քանի որ Հայաստանի Հանրապետության օրենքը դատախազության մասին հստակ կարգավորում ունի, որ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի պաշտոն զբաղեցնող անձի դասային աշխատանի նվազագույն շեմը դատարադատության առաջին դասի պետական խորհրդականի դասային աշխատանն է։ Եվ այդտեղ փնտրել, թե ինչպես է ստացվում, որ անձը ստանում է արտահայտության երկրորդ դասի պետական խորհրդականի դասային աշխատան, սա փոքր հնարք էր ինչ-որ տպավորություն ստեղծելու։ Հարգելի դատարան, վառ և բազմերանգ երևակայություն պետք է ունենանք, որ կապ գտնենք այդ ներկայացված իրադարձությունների շուշի և տեղի ունեցած ցավալի իրադարձությունների հետ այս դատավարության հետ։ Դրան ընդհանրապես անդրադառնալու կարիքը չեմ տեսնում։ Եվ երկրորդը, ցավով պետք է արձանագրեմ, մեղմ ասած բարոյական չէ մեր անմահ հերոսների զոհվելու հանգամանքը անհարկի շահարկել, անհարկի, առանց որևէ կապ դնելու այս քրեական գործի և տեղի ունեցող դատավարական գործողությունների միջև։ Խոսքս կավարտեմ հետևյալ կերպ։ Պաշտպանության կողմին հաջողվեց ևս մեկ դատական նիստ, ուղղակի անհիմն ծանրաբեռնելու և սպառելու։ Ներկայացված ինքնաբացարկի միջնորդությունները չափազանց անհիմն էին, դատարանին խնդրում ենք դրանք բոլորը մերժել։